Երգիչ դերասան Վաչե Ամարյանը հայտնվել է հիվանդանոցում, այս մասին տեղեկանում ենք վերջինիս Instagram-յան էջից։ Վաչեն տեսանյութեր էր հրապարակել հիվանդանոցից, որտեղ կաթիլային է ստանում և սրտի աշխատանքն է ստուգում։ Թե ինչ է պատահել երգչին, դեռ մանրամասներ հայտնի չէ։ Աշխատում ենք։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։